ձեր նոր տարին շնորհավորեմ։ Ու շատ շահագրգռված եմ, որ դուք հանգիստ լինեք։ Մենք ձեզանից շատ ենք հանգիստ։ Որ դուք էլ հանգիստ լինեք, որ այն ով որ քաղաքացիական գործի վրա իր քաղաքացիական ծառայությունն է մատուցում իր երկրին։ Այնտեղ էլ են ձեր նման տրամադրված մարդիկ։ Մենք շատ լավ երկիր ենք ունենալու, որևէ կասկած երբևիցե չունենաք։ Անկախ նրանից, թե մենք ինչ դժվարություն ունենք, ինչ պրոբլեմ ունենք, ու չափազանց մենք շահագրգռված ենք, որ դուք ձեր ծառայությունը, ձեր պարտքը կատարելուց էլ բավարարված լինեք և հպարտ լինեք, որովհետև ավելի մեծ, չգիտեմ, հաճույք ու բավարարվածություն կամայական իր երկիրը սիրող մարդու մոտ չի կարող լինել, եթե ինքը իր երկիրն է ծառայում։ Հիմա այս խոսքս մի քիչ տենց ամպագոռգոռ է, քաղաքական է ստացվում, բայց հույսով եմ, որ կարողանում եմ իմ մտքերս ձեզ հասցնեմ։ Ես աշխատանքային փորձս ընթացքում բազմաթիվ տեղեր եմ աշխատել, մեծ ու փոքր կամպանիաներ եմ ղեկավարել, կյանքը ավելի հեշտ ա եղել, ավելի թեթև ա եղել, բայց եթե այս տեղում ես կարողանամ բավարարված զգամ, որ իմ ծառայությունը ճիշտ եմ մատուցում, դրանից մեծ, չգիտեմ, գնահատական հաճույք չկա։ Անկախ նրանից դա անքուն գիշերներ ա, ծանր պայմաններ ա, ընտանիքին տենալ չտենալ ա,